Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Դարդունց, հարց վերաբերում է հետևյալին։ Այս կարգավորումների շրջանակներում ամրագրվեց դրույթ, որ եթե դատական ակտը չի կատարվում եւ կատարողական վարույթի շրջանակներում գործողություններ են ձեռնարկվում, անձի նկատմամբ գեներացվում է տուգանք եւ անընդհատ այդ տուգանքը մեծանում է։ Մենք ունենք դեպքեր, երբ որ դատական ակտը չի կատարվում եւ ձեր, նու, կատարողական վարույթի շրջանակներում նախկին, մինչեւ այս ամբողջական փաթեթի ընդունումը Արման Բաբաջանյանի դատական ակտի մասին արդեն որերորդ անգամ ասում, դա ոչ քրեական վարույթով է ընթացք գնում, ոչ ձեր վարույթով։ Հիմա այս փոփոխությունների շրջանակներում Արման Բաբաջանյանի նկատմամբ տուգանք գեներացվում է, թե չի գեներացվում։ Ես խնդրում եմ, քանի որ անձնական, անհատական նաև հարց է, կոնկրետ անունով, բնականաբար հիմա երևի չեք ունենա այդ տվյալը ձեր մոտ, օգտվելով առիթից, խնդրում եմ նաև այդ տվյալը հետագայում հրապարակեք։ Խնդրեմ, պարոն Դադուն, ինչ անենք պարոն Բաբաջանյանի հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ձեր դիտարկումը հավանաբար վերաբերում էր նոր օրենքով նախատեսված նոր ինստիտուտին, դա աստրենտի մեխանիզմն է, որը ենթադրում է ոչ դրամական, հա, պահանջով, կատարողական վարույթների դեպքում, եթե պարտապանը չի կատարում դատական ակտը, այո, նրա նկատմամբ դրամական, այսպես կոչված, տուգանք է գեներացվում, եւ սա նոր ինստիտուտ է, դա առաջարկվել է նաեւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի մի շարք վճիռներով, այսինքն մի շարք վճիռների կատարմանն է ուղղված եղել այս ինստիտուտի ներդրումը, երբ որ պարտապանի կողմից պարտատիրոջ օգտին կայացված ակտը չէր կատարվում։ Հիմա եթե, մանրամասն տեղյակ չեմ այդ գործից, բայց եթե այդ գործը կասեցվել, նու, եթե վերսկսվի այս օրենքի ընդունումից, ուժի մեջ մտնելուց հետո, ապա այս օրենքի անցումային դրույթների ուժով նոր օրենքը կտարածվի նաև վերսկսված կատարողական վարույթների նկատմամբ։ Մենք կուսումնասիրենք այդ քեյսը, ճիշտ ասած չեմ հիշում մանրամասն հիմա ինչ փուլում է գտնվում, բայց օրենքը կտարածվի, եթե այդ վարույթը վերսկսվի հունվարի 1-ից հետո, եւ հետեւաբար նաև նոր կարգավորումը։ Շնորհակալություն, արձագանք ունեք, պարոն Մինասյան։ Այս երկարացումը չի վերաբերում այդ տիպի հարցերին։